Կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք, հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ողջույն, կանանց մեկ ամսյակը եզրակվակեցինք մայրական տոնով։ Մայրասերիս ակամայիս հիշում եմ Հովանես Շիրազի այս տողերը։ Մորը սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծ էր նա, մեծ էր ու անգին։ Քանզի աշխարհը ճամփեց եկապել, մայրս կամուրջ էր հույսիս ճամփեքին։ Եվ հիմա քիչ է թե աչքերս տամ, թե սիրտս հանեմ ու տամ մայրիկիս, ախ մայր երկելուց ինչպես կշտանամ, մայրս պատկերն է մայր հայրենիքիս։ Սիրելի տղաներ, Արցախյան պատերազմի իմ հաղթանակն եք, որովհետև ժողովրդի այն սերունդը, որ մի բուր տղաներով կարողացան դարերով օտարի ոտքերի տակ տնքացող մի բուր հողը տուն բերել, դուք նրանց հաղթանակն եք, դուք նրանց ծնունդն եք, դուք նրանց որդիներն եք, որովհետև իրենք չհասցրեցին, պատերազմները թույլ չտվեցին, որ մեր որդիները ամուսնանան։ Աղվանական պատերազմին որդիս մասնակցեց, օտարի հողում հերոսացավ, հաղորդելով, որ մենք դարավոր թշնամի ունենք, զինվոր չունենք։ Իսկ 88 թիվը որդուս ասաց, քո իրավաբանական գիտելիքները թշնամու դեմ պետք է օգտագործես։ Պայքարեց իր անկերների հետ, 88 թվականին ասաց, մարդիկ խելագար էին անվանում, առաջինը մտնելու եմ Շուշի, լաչինով տուն եմ գալու, չէին հավատում։ Լավ հատ է դուշման։ Ամեն ծոյակապ տեսարանա, սենց աշխարը ոնց որ քոնը լինի։ Որդիս մասնակցեց բոլոր տարածքների ազատագրման, հաղթանակով տուն եկավ և զոհված վիճակում անգամ ժպտալով համբյուրել եմ ու դաշույնը դրել գլխի տակ, և որդուս հանձնել Հայոց Սուրբ Հողին։ Հավատացնում եմ ձեզ, որ դուք իմ որդիներն եք, ուրախանում եմ ձեր երգով, ձեր շարժումով, ձեր ժպիտով, ցավում եմ, ով դուրս է մնում, ով տխրում է, հուզվում եմ հետները, դուք մեր հաղթանակի երգիչներն եք, Հայոց աշխարհի սյունն եք, երգում է նա, ով արժանի զավակ է, շնորհավորում եմ ձեր մայրերին, որ ձեզ մալավ զավակներ ունեն։ Ես այն մայրն եմ, որ ուրախանում եմ հղի կնոջով, ճչացող երեխայով, երիտասարդությունով շնորհալի ձեր ձայնը անսպար թող հնչի Հայոց աշխարում։ Հայոց հողը ուզում է երգ ու արյուն։ Արյուն թափել ենք տղաներ 1000 տարվա համար։ Հիմա ձեր երգը պետք է հնչի երջանկության, հաջողության, հաղթանակների, ու հիշեք, այդ ձեզ նման են եղել մեր որդիներին, որ ճանապարել ենք այ նույն այստեղից, որ գիշերը գետնին են քնել, որ փամփուշտ եմ շարել, որդուս պատերազմ ուղարկել Հայոց հողի համար, որդուս մի օր ասացի, գոնե այդքան աղջիկներ են սիրահարված, մեկը չկա քո վզո փաթաթվի, մի երեխա ունենա, գիտեի, որ կորցնում եմ, տարա պատոհանի մոտ ու ինձ ասաց, մամա, տեսնում ես այս երեխաներին, սրանք ուրիշի երեխաներ չեն, որդիս 26 տարեկանում ավելի խելացի էր և ինձ ապացուցեց այսօր և հարատև։ Այս պահին փառք ու պատիվ Հայոց բանակին,
իր խելացի հրամանատարական կազմով փառք ու պատիվ մեր եռաբլուրներին, որ ձեր եղբայրներն են, դեռ հաղթանակներ ունեն, թող ուժեղանա մեր ազգը, հայոցողը կիսաքաղցայինն է, տանջանքներով տառապած, կորցրած ու արդեն ճանապարհը բացվելը հողերը տուն բերելու ժամանակ։ Շնորհակալություն ձեր այցելության համար։ Մենք էլ շնորհակալ ենք ձեզանից, որ դուք գաք, որ դուք ընդ որդի եք բերել ու այսօր ձեր որդու շնորհիվ մենք կարողանում ենք երգել, ընդհանրապես ապրել ազատ անկախ Հայաստան։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ սիրելիները, շնորհակալ եմ։ Պետք է գնար խորհրդային բանակ, 6 ամիս առաջ լողանում է, գլուխը փաթաթում, մամ աղվանցու նման եմ, չէ աղվանցու նման, չէի պատկերացում, որ 6 ամիս առաջ գնացել դիմում է տվել, ինձ ուղարկեք Աղվանստանի դեսանտային զորամաս, շատ չարչարվեցի, որ հանեմ այդ ցուցակից, չկարողացա, հավաքակայանում բժիշկ ասեց, ափսոսում եմ այս տղայի արտաքինը, գիտեք ուր է գնում, դոշից բռնեց, ասեց 6 ամիս առաջ գիտեմ ես ուր եմ գնում, մորս սիրտը մի շփոթի ու հայտարարեց, մամա, ուր էլ գնամ, տուն եմ գալու, բարերն եմ կրկնում, ես չեմ ծխելու, դու չես լացելու, ամանչում եմ ազգի զավակների փոխարեն, գնում են դարում շինարար, հնոցապան, իսկ մենք ունենք դարավոր թշնամի, քանդակներ ունի, որ Աղվանստանից վերադարձից հետո պատրաստում էր, որ Վանա լճի ափին ավթամար կոնյակ խմեն, փայտի քանդակները հիմա ձեզ ցույց կտամ, այս բաժակները 12 հատ կեսը տաներ, որ աղթամար Վանա լճի ափին աղթամար կոնյակ պետք է խմեին, մի դանակով քանդակում էր, գիտության բոլոր բնագավառում իրեն հետաքրքրվում էր, կարդացած էր արցախյան հաղթանակից հետով, վերջին անգամ, որ ասեց Շուշի եմ առաջինը մտնելու, մտնում են Շուշի, ազատագրում են, ազատագրելուց հետո եկեղեցու 4 քարերի ցամփյուրումը ու Վարդանը անհետանում, անհանգստանում են, գտնում են գերեզմանատանը, հայոց, շամպայնի շիշը ձերքին ու բարձր կապթեցնում ու բարձր գոռում է, մեր պապեր, Շուշին ազատագրված է, հանգստացեք, որ եկավ տուն, ասաց, Ստեփանակերտից մինչև Շուշի յասամանի ծառեր եմ տնկելու և ջոկատ եմ կազմելու, գնամ թուրքերը մեր պապերի, մեր շիրիմների կողք ենպիսի ծառեր են տնկել, բարձացել ու քարերը շրջել, որ գնանք այդ քարերը ուղենք, որդիս հաղթեց, հաղթանակած գնաց, ժպտալով գնաց ու ինձ պատգամել է, երբ ազգս բանակ ունենա, մամա բարձր կգորաս, ազգդ բանակ ունի, քո ժողովուրդը ապահով ձերքերի մեջ է, թող պատերազմ ոչ մի մայր որդի չկործնի, մենք 6000 որդի ենք կործել, երևի դրանցից երևի 100 հոգի ամուսնացած չեն եղել, պատկերացրեք, եթե ամեն մեկը կենթանի լիներ, մի երկու երեք մեր լավագույն աղջիկները տանն են մնացել, ինչու համար, բայց հաղթանակներ ունենք, մեր հայրենիքը մեզ համար սրբություն է, փառք ու պատիվ հայ ժողովրդին, որոնց համար կան հող ու հայրենիք։ Երկտող գրեց, թողեց ինձ մոտ, եթե չգա ինչ առավո, գտած նամակը ունես, դե պատիվ ունեմ, պատիվ ունեմ, նա ինձ ասա, և նույն պահին էլ հերացա, բայց ետ չեկա անմահացա, կյանքս կտան հայրենիքից, հոգիս աստծո պատիվսից, զենքս որդուս սկսես մայրերին կտա, բարդայաց բարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ուներ, բիբլիական մասիսի պես միշտ հպարտ Հայոց սպաներ, պատիվ ունեք։ Հաղթանակը ձերն է, ու միշտ հաստատուն մնացեք ձեր այն ընկերներին, որոնք գրիչին փոխարինեցին զենքը, վերցրեցին և գնացին, պայքարեցին ու հաղթանակ տարան, ազատագրեցին։ Որ թշնամ ինչ է նկատի նրան, Արեմության Հայաստանից մեր մասիսից պոկած քառն է, այս ջուրն էլ ով ուզում է կարող է լեզուն թրչի, աղի ջուր է, այ սա է, որ
պայքար էր Արցախից հետո, մեր տղաները ուզում էին Արևմտյան Հայաստանի մասին ազատագրեն։ Սա Արևմտյան Հայաստանի մեր հողն է, որ Եռաբլուրում տարել եմ տղաների հողի հետ, խառնել եմ, բավական շատ էին բերել, թող հանգիստ լինեմ, որ մի օր դուք տուն կբերեք։ Սա այն օձն է, որ շրջափակման մեջ մորթել և կտոր-կտոր կերել են, աղաջրով պահում եմ, տեսնեմ, բայց դիմանում է, տեսնեմ, միջև երբ եմ կարողանալու պահեմ, իրա ուսապարկից եմ հանել, եսպես գյուրզա օձա։ Մասունքներն են, ուսում եմ մեկը տու մեկը իրավաբան ջան, շատ երկար չլնի, այս 26 քարյակա իրա ապրած տարիներին, այ էստեղից կարդա բալես։ Թուրքին ցույց տվինք մեր հոգու ուժը, մեր բասկի ուժը ցույց տվինք չարին, Արցախ աշխարից վանեցինք մուժը, որ մեր լեռներում ծավալվի բարին, սիրտս այրեցի կռվի բոցերում, սիրո մրմունջի ժամանակ չկար, իսկ միակ սերը արհայրենիքն է, սիրո մրմունջի ժամանակ չկար։ Ո չինար աղջիկ եւ դուրս խաղեր, ես ձեր կանչերին չարձագանքեցի, սիրո արժանի հորի փերիներ, ինձ ներեք, որ ձեզ չարձագանքեցի։ Ես բարքի համար երբեք չեմ կռվել, երբեք չեմ տրվել շահի մոլուցքին, թե այդպես լիներ ասիրտ ապրեի, կարժանանայի մայր քո անեցքին։ Սավում է իր, որ յոթ տղա չունես, յոթին էլ ջամփես հայոց մարտադաշտ, դու իմ մեծամայր, դու իմ հայապաշտ, ցավում է իր, որ յոթ տղա չունես։ Մայր, քո անունը միշտ բարձր եմ պահել, Մայր Հայաստանի անվան հավասար, քո ռիսկերպարը իմ սրտում ջահել, հայրենիք և Մայր Արարած Սուրբ Սար։ Մենք կատարեցինք անհնարինը, Արցախը մերն է, մենք Արցախինը, հենց դրա համար արժեր և զոհվել, հայը սովոր է մեռնել ու հառնել։ Մայր, իմ ինձանից մի հուշ չմնաց, իմ նկարներից, գրքերից բացի, մեկ էլ մարտական իմ ընկերների քո հանդեպ տածած հարգանքից բացի։ Բայց ամենամեծ հիշատակս Մայր հայոց Արցախն է ազատագրված, որի սրբազան զոհասեղանին նաև իմ շքեղ երազն է դրված։ Այստեղ Շիրազի նկարներն է, բայց Շիրազի նկարը ձեզ ցույց տամ։ Միջոցառում ունենք, Շիրազին հրավիրեցինք, եկավ Լենինի նկարը տեսավ, ասեց, «Էս շանը նկարելի տեսա, մեր հողերը ինքնա տվել ու փախավ»։ Թեևը մտել եմ, ընկեր Շիրազ, դահլիճը լիքը ձեզ են սպասում, որդիս շորից սկսեց բռնել, դոշից քաշեց, իմ օրինակը, որ ես թևից եմ բռնել, հետ դարավ, ասեց, «Ինչա, Մանչուկյան ուն ասի Վարդան»։ Ասաց, «Վարդան զորավարը պիտի դառնաս, բա աչկերին, աչկերին»։ Ու հետով այդ ժամանակ ասեց, ինչպես ա երեխաների անունը, ասի Վարդան, Արմենուհի, Տիգրան, արժի ձեզ հետ նկարվել, ու ես նկարնա։ 222 նամակ եմ ստացել Աղվանստանից, կարծեք գիրք եմ դարձել, նամակները տանն եմ պահում, կարծեք գնացել է շուրջ երկրաճանապարհորդության, եկավ, խնդրեցի, ասացի, դու ազատ թեմա կգրես, անպայման, գրիչը տվել եմ բակից, ուղարկել եմ համալսարան իրավաբանական ձորի Միրոնա, կարդա իրավագիտություն 86 թիվ, թա ձեռագիր այնպես է, որ իսկական պատճեն բերել եմ, կարդա Բալիջան։ Իմ սիրած կինոնկարը, հիասքանչ են կինոյի անեզր գանձերը, մեր օրերում մարդը լավ օրինակ է ստանում, նայելով լավ կինոնկար։ Ես նույնիսկ դժվարանում եմ ինքս ինձ պատասխանել, որն է իմ սիրած կինոնկարը։ Կարդացել եմ շատ պատմավեպեր, վիպակներ, գրքերի օգնությամբ մասնակից եմ եղել Ավարայրի ճակատամարտին, Շիրազի օգնությամբ Դանթեի սարսափելի դժոխքն եմ տեսել իմ տարապյալ հողում։ Մորթվել ու հոշորտվել է տերմակուց իմ հոգին, այժմ էլ Կոմիտասի ճիչն է լսվում իմ ականջում։ Չի լրի երբեք անլռելի զանգակատունը, այն ամենը հայի մեջ անմար կպահի իր անցյալը։ Անցյալով է հայը ստեղծում իր ապագան ու կստեղծի, քանի որ կենթանի է թեկուզ մեկ հայ։ Հայ ասելով ես հասկանում եմ եղերն, պայքար, տարապանք ու վերակենթանացնում Միրոյի կերպարը, ամբողջանում է մի ողջ պատմություն։ Կինոնկարում կարծես արունաթաղ վերաններով գայլեր լինեն թուրքերը, իսկ հայ կինը մեր առջև է կանգնած իր ողջ սրբությամբ ու մաքրությամբ։ Այս անմեղ էակները պատրաստ են իրենց զոհելու, նետվում է անդունդը, որ փրկեն իրենց պատիվը։ Միրոն տարապում է վրեժխնդրությամբ բոցով վառված պայքարում, զոհվում են բոլորը, ընկերները, ընտանիքը, որինիները ոռնում են խնջույք անում, արբենում են նրանք հայի արյունով,
Միրան պայքարում է եւ ընկերների զոհվելուց հետո պայքարում է մենակ, փրկելով շատ անմեղ էակներ։ Գեղեցիկ է Կիրոնկարի վերջը, Միրան ուժ է գտնում այդ դժողքից դուրս գալու համար, դժողքը դժող, բայց մարդկությունն իրեն է պահանջում։ Նա նոր ընտանիք է կազմում, վառում է իր պապական օջախը, ծուխ է ելնում երթիկից, ուրեմն ապրում է հայը, ծնում է ու մանկանը հայ դարձնում։ Դրանով է անմահ ձեր ազգը։ Նա ինչպես մեր ազգը կնայք, նա ինչպես փյունիկ վեր է հառնում մոխերներից բազմապատկված ուժեղանում։ Կինոնկարը վերջանում է նրանով, որ նոր աղետ է կախվել աշխարհի գլխին, եւ Միրան իր որդուն կռիվ է ուղարկում։ Նա հպարտությամբ է որդուն ճանապարհում պահել, մեծացրել է հենց դրա հայրենիքի համար։ Այ ամենակարևորը էս կարդա, պահել ու մեծացրել է հենց դրա համար, հայրենիքի 86 թվականին ա գրում։ Կռվել ու զոհվել հայրենիքի համար մարդու սրբազան պարտքն է, ախ երանի այն մարդուն, որը մասիս սարը տուն կբերի։ 4 գնահատական ա նշանակել, այն ժամանակ երեխաներ 4 հաստատություն կար խորհրդային միության ժամանակ, այսքան հաստատություն չկար, իրավաբանական ընդունվում էին միայն կենտկոմի քարտուղարների երեխաները։ Տեսեք ինչ ա գրում։ Բովանդակություն ինքնաթիպ է հերու շաբլոնից լեզու բավականին սահում։ Պատկերացրեք, որ դասախոսը գրի, հպարտ գնացեք, երկը վարդային ա պատկանում, գիտեք չէ։ Հա, իհարկե։ Պատերազմեն գնում, բարով գնացեք, վարդանի արյուն է ձեր մեջ իմացեք, նոր կազմավորված հայոց բանակի առաջին զինվորն է, բարար գնացեք, նոր կազմավորված հայոց բանակի առաջին զինվորն է, հպարտ գնացեք, ինչքան էլ որ դժվար լինի դիմացեք, բախտ ամեն օրը մեռնում դիմացեք, քաջերը մեկ անգամ կովի մասեք, հողը արյունով են պահում իմասեք, հողը արյունով են պահում իմասեք։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, խաղ եղեք, լավ եղեք, թող աշխարի բոլոր ձերում ձեր երկը զրնգա, որ ասեն այ ժողովուրդը հաղթել է ու պետք է հաղթի։ Այ ձեր մեջ յուրաքանչյուրիդ մեջ Վարդան եմ տեսնում, ինձ համար Վարդան եք, հավատացեք, դուք իմն եք, ազգինն եք, բոլորինն եք, Վարդան է ձեր եղբայրն է, փառք ու պատիվ տղաներին և ապրողներին, ես ձեր ցավը տանեմ, ես ձեր սիրում եմ իմ 16 տարեկան, ջանից մեռնեմ, ես, այ հիմա նույնիսկ ձեր հագուստը կարող եմ նկարագրել երգեր ու ժամանակ։ Իմիջանոց քո աչքերը տխուր, իմ Վարդանի նման ա, բալես, նկարով եմ տեսել նույնիսկ, ու մազերն էլ այսպես, ունքերդ, աչքերդ, ինչ-որ բաներով, ու քեզ նման էլ գեղեցիկ, տեսնում եք ատամնաշարը գեղեցիկ։ Մայրիկ Զարիկը որդու է զրույցում ասել է, հիշում ես տղաս, որ առանց անցյալի ապագա չի լինում և առանց ներկայի այսօր չկա։ Այսօրը կա մի միայն Վարդանների շնորհիվ։ Վարդանների շնորհիվ է, որ մենք լսում ենք մանկան ճիչ և տպավորված եք։ Մեր հաջորդ հանդիպումը շատ չի ուշանա, այն կկայանա շաբաթ օրը, իսկ մենք կհանդիպենք նույն ժամին նույն տեղում, Շանթի եթերում։